Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Եռաբլուրը, Եռադոնը մեր ազգին պատկանող, մեր բոլոր սերունդներին պատկանող նվաճում է, տոն է, ոչ միայն անցյալ է, այլ ապագա։ Ես դա համարել եմ միշտ, սակայն, միասնական տոն։ Սա մեկ միասնական տոն է, եւ իր որեւէ մի մասնիկ կամ բաղադրիչ որեւէ մեկը իրավունք չունի հանելու այդ միասնական կամ եռատոնից։ Բայց արդեն հանել են այսօրվա իշխանությունները, մենք ում մոտեցանք, հարցինք, վախենում էին ասել, որ եռատոն է։ Շուշի անունը չէին ուզում լսել։ Ես ձեզ հետ եմ զրուցում ժամ իշխանների հետ, որքան էլ իրենք փաստացի գործում են, ազդում են մեր կյանքի վրա, ես իրենց չեմ մեկնաբանում։ Ես կարծում եմ, որ դուք, ես, այս նոր սերունդը ինքը պիտի որոշի, թե մեր ապրած կյանքը անցյալ կատարյալ է, ժամանակավոր է, ուրիշը պիտի որոշի, թե որն է հայրենիքը, թե որն է տոնը, Եռաբլուրը, Անմար կրակը, Մայր Հայաստանը, յուրաքանչյուր տեղ, որտեղ հանգչում է հայ զինվորը, բոլոր սերունդների դա մեր հավաքավայրն է եւ դա մեր հարգանք մատուցելու եւ տոնելու նաեւ վայրն է։ Դա Հայաստան, դա հայրենիք է կոչվում եւ ոչ մի անուն, որ դուք հիմա ինձ տաք, ոչ մի անուն իմ փոխարեն, Լեո Ռիչարդի փոխարեն, մեր նոր սերունդի փոխարեն չի որոշելու։ Եւ իրենք ինչպես եղել է կարգը, կարգով թե արտակարգ կանցնեն կգնան եւ մենք կունենանք մեծ խնդիր, թե ինչպես պիտի շարունակենք մեր կյանքը։ Գնացել եք Եռաբլուրը այսօր դուք, պարոն Հովհաննիսյան։ Ոչ, չեմ գնացել։ Գնալու եք։ Կգնամ, բայց կգնամ, երբ որ վկաները քիչ լինեն, որ աժիոտաժը քիչ լինի։ Որ Եռաբլուր գնում եմ, գնում եմ մեկ-մեկ առանձին գիշերով հաղորդակցվելու։ Իսկ երբ որ տոն օր է, կներկայանամ պատշաճ կարգով ձեր հարցերին պատասխանելու Իսկ համար։ Լեո Ռիչարդը գիտի այսօր ուր է եկել, ինչ տոն է, պատմել եք նրան։ Քանի տարեկան է։ Լեոն 4 տարեկան։ Ինչու ենք եկել, Լեո։ Լեո ջան, ինչ կասես։ Որտեւ այսօր հաղթանակի օրն է։ Ոյ, ապրես դու։ Ո՞վ է ասել, պատմել քեզ այդ մասին։ Պապիկս։ Պապիկը, Հրաֆի պապիկը։ Այո, շատ ես սիրում նրան։ Այո։ Ահա։ Իսկ ինչ կմաղթես հայ ժողովրդին հաղթանակի օրվա կապակցությամբ։ Կհաղթեն իրանք, իրանք շատ բարի լինեն եւ չարերին հաղթեն։ Շատ քաղաքական մաղթանք էր, բայց Հարցին պատասխան, խնդրեմ։ Էդ էլ եք դուք սովորեցել։ Ոչ, այդ որ մեկը չարերը պետք է այդ մեկը արդեն օր առաջ հեռանան։ իր սերունդի ձայնն է, որ խոսում է։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Ձմռան նման կանցնեն այս օրերը, բայց ափսոս այդ վերքերը, վնասվածքները, այդ հարվածները, որ ստացել են մեր զինվորները, մեր մտավորականները, մեր շարքային քաղաքացիները։ Կհաղթահարենք այս օրը եւս, շնորհավոր լինի։